Հայկական սպարվածության ու պաստի արդյունավետության հարաբերակչության մասին խոսվելու է այնքան ժամանակ, կանի դեր համազգային գոհացում նիր արտահայտումը չի ստացել յուրականչուրի հպարտության խորքերում։ Հեղինակավոր հրատարակչություններ կամ ռեյտինգային ընկերություններ երբեմն անդրադառնում են ականավոր հայերին, ովքեր համաշխարհային անուններ լինելուց զատ ստուգվում են նաև իրենց հայրենիքում գործնեայությամբ ընդգրկվածության սանդղակով։ Ի հակադրումն այն փաստի, որ աշխարհում հայկական ծագմամբ ամենատարբեր ոլորտներում ընդգրկված լուրջ գործիչների թիվը պատիվ կարող էր բերել ցանկացած ազգի, այնուամենայնիվ հայրենիքում նրանց մասնակցության ու ճանաչվածության մակարդակը մնում է ցանկալիի ձիրում։ Պատճառահետ հետևանքային կապի մեջ խորանալու մղումից չէ մեր ասելիքը, այլ այն մտահոգությունից, որ խնդրու առարկան հայկական երկրորդ հանրապետության համար էլ առավել սուր է արտահայտված։ Ելնելով հոգևոր ու գաղափարական տեսանկյունից, թվում է մոտեցումը պիտի միանգամայն հակառակը լիներ, սակայն իրական քաղաքական դրդիչները հասկանալի պատճառներով իհարկե այլ են։ Ինչևէ, առկա մտահոգությամբ հանդերձ չենք կարող նաև անտեսել իրողությունները ու չասել այն մեծագույն վերարժևորման մասին, որ ունենում են մեր հանրահայտ հայրենակիցները առաջին անգամ լինելով պատմական հայրենիքում։ Единственное, где я был, говорится, это вот самая дальняя точка это Геташен, да? У меня родственники жили в Кирабаде, я приезжал там все время, там к дяде, к дедушке, да. В Аджикент ездил на Гёгёль, но дальше, собственно, никогда не было. Это первый раз. Но я вам скажу так, что ощущения у меня и впечатления самые положительные. Почему? Потому что вот я встретился с огромным числом людей вот за всего считанное число дней. И люди все такие позитивные, настроенные на созидание и абсолютно оптимистичные. И это, собственно, заражает, тебя там заряжает энергией, да, заражаешься вот этой вот самой оптимистической вот этой вот энергетикой, и ты понимаешь, что, в принципе, какие бы сложности там не существовали сегодня, там люди через это пройдут 100%, ведь главное же в человеке, а все остальное это уже вторично. Потрясающее впечатление, я думаю, что я не последний раз сюда приехал, обязательно приеду еще раз. Роман Бабаян, Росастанян, հեռուստալրագրող. Վիկիպեդիայում նրա մասին կարդում ենք. Ծնվել է Բաքվում, հայի ընտանիքում։ Ադրբեջանի Պոլիտեխնիկական ինստիտուտում 2 տարի սովորելուց հետո մեկնել է բանակ։ Ծառայել է Վենգրիայում։ 1988-ին հասկանալի իրադարձությունների պատճառով ընտանիքով տեղափոխվել է Մոսկվա, որտեղ էլ սովորել է ԿԱՊԻ ինստիտուտում հեռուստարադիո ինժեների մասնագիտությամբ։ Աշխատել սկսել է համառուսաստանյան պետական հեռուստարադիո ընկերությունում։ 93-ից ՎԳՏՌԿ-ի թղթակիցն էր։ Վեստի ծրագրում թղթակից հասել է մինչև մեկնաբանի աստիճանի։ 2000-ից տեղափոխվել է առաջին ալիք և քաղաքական մեկնաբանություններ արել Վրեմիա Նովոստի ծրագրերի համար։ 2005-ից 12 թվականներին աշխատել է երրորդ ալիքում, սկզբում որպես ՎԻՎԴ և գլավնայ թեմա ծրագրերի գլխավոր խմբագիր, 2008-ից Գորոդ ինֆորմացիոն ծրագրի վարող։ 2010 թվականից առ այսօր վարում է Պրավա Գոլոսը թոք շոուն, սկզբում երրորդ ալիքում, այնուհետև 12 թվականից նրա փակումից հետո ՏՎ Ցենտր ալիքում։ 2016-ի պարլամենտական ընտրություններում Սպրավիդլիվայա Ռոսիա կուսակցությունից առաջադրվել է падգամավորության տեկնացում։ Ամուսնացած է, ունի 3 երեխա։ Ռոման Բաբայանն աշխատել է 54 երկրներում և Ռուսաստանի Դաշնության նախագահի հրամանագրով պարգևատրվել է արիության համար մեդալով։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի կողմից պարգևատրվել է Կոսովոյում խաղաղապահ առաքելության ու մասնակցելու համար մեդալով, ինչպես նաև 2003-ին Իրաք 100 օր առանց Սադամի ֆիլմի համար արժանացել է Պրես Էլիտա մրցանակի։ Ռոմանն իր գործնեայությունը ծավալել է աշխարհի թեժ կետերում՝ Չեչնիայում, Հյուսեյն Օսեթիայում, Մեզդնեստրում, Պաղեստինում, Հարավսլավիայում, Կոսովոյում, Իրաքում, և որքան էլ տարօրինակ, Արցախում չի եղել։ Միայն տարիներ անց է հայտնաբերել, չնայած խոստովանում է, որ միշտ էլ հետաքրքրվել ու ցավել է։ Ապրիլյան ագրեսիայի օրերին էլ անհաշտ անհանգիստ էր։ Արցախյան հիմնախնդրի մասին պատկերացումը հետևյալն է։ Хотелось бы, чтобы все вот эти проблемные моменты, связанные с Нагорно-Карабахской республикой, там разрешились. Я не знаю, как это можно сделать, если честно. Мне кажется, что вообще в этом мире не существует сегодня чего. Понимаете, не только у меня. Я, конечно, человек способный, да. Но, собственно, я реалист, да, как и мы все, да. Соответственно, понимаете, тут такая ситуация, что не может быть какого-то решения, да, такого однозначного. Мне кажется, что так или иначе и азербайджанская сторона, и армянская сторона, и, естественно, Нагорно-Карабахская сторона, все придут
к определенному выводу, а вывод должен быть таким, что нужно прийти к какому-то компромиссному решению. Почему? Потому что компромисс, он, собственно, на то и придуман. Это что такое компромисс? Это некое решение, которое не нравится ни вам, ни мне. Я буду ругать этот компромисс, и вы будете ругать этот компромисс. Но, тем не менее, это единственное, как бы, решение, которое может положить конец этому противостоянию. Потому что если мы каждый будем стоять на своих позициях железобетона, как говорят в народе, да, то вся вот эта вот нестабильная ситуация, подвешенная ситуация будет пролонгирована еще на бесконечное количество лет. Я думаю, что в этом не заинтересован ни официальный Баку, ни официальный Ереван, ни официальный Степанакерт, и необходимо каким-то образом двигаться в этом направлении. Насколько я понимаю, готовность двигаться в этом направлении со стороны там Нагорно-Карабахского руководства есть. Со стороны армянского руководства тоже есть. Проблема, мне кажется, в Баку. Это они должны понять, что те условия, которые они сегодня озвучивают, вот эта автономия там в составе Азербайджана, это абсолютно неприемлемая история. Люди прекрасно помнят, как они жили там в подвалах. Вот мы сейчас с вами в Шуши, и они прекрасно помнят, как они жили в подвалах, потому что ровно отсюда их обстреливали. И поэтому никогда никто больше не поверит в то, что там Азербайджан предоставит какие-то там условия Нагорному Карабаху, и, собственно, права там людей, которые живут в Нагорно-Карабахской республике, будут соблюдаться, не ущемляться, и все будут счастливы. В это уже никто не поверит, наивных дурачков нет. Поэтому нужно... Чем быстрее, тем лучше. Вот нужно руководству Азербайджана понять и объяснить собственной нации, что необходимо приходить к компромиссу. Другого варианта нет. Երկու տասնամյակից ավելի տարիների ջանքերը ոչինչ չտվեցին այդ առումով, և ինքներդ էլ ձեր հեղինակային ծրագրում հյուրընկալելով ադրբեջանցիներին պիտի որ համոզված լինեիք, որ անհույս են այդ առումով։ Մնում է միայն շարունակել պայքարը բոլոր հնարավոր ու անհնար միջոցներով հայկական դիրքերն ամրապնդելու համար, իսկ այդ ոչ դյուրին գործում նաև ձեր ու մյուս մեր հայրենակիցների առավել ակտիվ ջանքերի համադրումն է պետք, որպեսզի ձեր հիացումը վերածնված հայրենիքով փոխադարձ լինի։ Ну я удивился тому, что вот несмотря на то, что вот эта вот ситуация находится в таком подвешенном состоянии на протяжении уже достаточно долгого промежутка времени, это абсолютно не сказывается на людях. То есть, вот мы смотрим, ездили там по Степанакерту, там разговаривали с людьми, да, там строятся новые здания, там гостиницы запускаются, там оздоровительные центры. А что это такое? Это движение вперед, несмотря на всю вот на эту нестабильность. И поэтому это вот настраивает на оптимизм, я вам говорю. Я даже не сомневаюсь, что рано или поздно, даже скорее рано, чем поздно, ситуация разрешится. Մենք էլ հավատով ենք անցել այս ողջ ճանապարհը ու շարունակելու ենք, միայն թե միասին լինենք, միասնական։